Կալեմ հաջորդ։ Երևանի քաղաքապետի խորհրդական արեանին հանձնարարական 9 ձեռնարկել համապատասխան միջոցներ վերականգնելու ծիծեռնակաբերդի խճճուղու փլուզված հատվածը եւ զեկուցել։ Պարոն քաղաքապետ, կառուցապատողին տրվել է քաղաքապետի կողմից ճարտարապետահատակագծային առաջադրանք, կառուցվել է նախագծային փաստաթղթերի ամբողջությամբ, ներկայացվել է շրջակա միջավայրի ազդեցության փորձականությունը, վարչական շրջանում երկու փուլերը անցել են ամբողջությամբ, շնորհակալություն պիտի հայտնեմ Տիկին Հայկազյանին իր աջակցության համար, կազմակերպման համար, 10 օր առաջ ավարտվել է նաև վերջի փուլը շրջակա միջավայրի ազդեցության փորձականության, ձեր հետ հանդիպելուց և ձեր աջակցությունից հետո ինքս էլ եմ խոսել նախարարի հետ, ստորագրել է արդեն դրական եզրակացությունը, հիմա արդեն կառուցապատող այն պետք է ներկայացնի համալիր փորձակնության քաղաքաշինության կոմիտե։ Այս գործընթացին էլ կհետևենք մինչև վերջ, հանդիպել եմ կառուցապատողի հետ անցած շաբաթ քաղաքապետարանում, փորձակնության արդյունքներից հետո շինթյուլտվությունը եթե տրամադրված է, տրամադրվի, պատրաստ է հաջորդ իսկ օրը սկսել շինարարությունը։ Կհետևեմ գործընթացին մինչև վերջ։ Շնորհակալ եմ, պարոն Արեան, անկեղծ ասած այս պրոցեսը անտանելի երկար տևեց, անբացատրելի երկար տևեց, անհասկանալի երկար տևեց, և նաև երևի թե պետք է մի փոքր խորանանք և հասկանանք պատճառներն ինչումն էին, բայց պարոն Շավարժ Գրիգորյան, հենց նախագիծը մեզ մոտ հայտնվեց, այդ նշանակում է այսօրվանից այդ նախագիծը պետք է սկսեք նայել, հիմա գնացել է համալեր փորձակնության, մեկ օրից ավել չպետք է մնա, մեկ օր հետո, նախագիծը մուտք անելուց հետո պետք է բերեք ինձ ստորագրության, դա նշանակում է, որ համալիր փորձակնությունից ստանալուց հետո հաջորդ օրը Երևանի քաղաքապետը պետք է ստորագրի այս շինթույլտվությունը, և սա նշանակում է, որ մենք այսօրվանից սկսած նախագծին պետք է ծանոթանանք, բոլոր խնդիրներն ու խութերը հասկանանք, եթե փոփոխություն կանել ու առաջարկենք, որպեսզի արվի ընթացքում, նաև խնդրենք քաղաքաշինության կոմիտեի մեր գործընկերներին նույնպես մաքսիմալ արագ այս նախագծին ծանոթանալ և համապատասխան եզրակացությունները հավաքագրել, ուղարկել մեզ, չձգվի ոչ մի դեպքում։ Շնորհակալ եմ, այսքանը։